Բարի Լիդիա ջան։ Բարի Սոնա ջան։ Ճիշտն ասած, ընել զարմացա, որ զանգեցիր, ասեցիր, որ ուզում ես հանդիպել։ Դե Սոնա ջան, գիտես, եթե լուրջ բան չլիներ, չէի զանգի։ Ինչ-որ բան կխմես։ Հա, սուրճից չեմ հրաժարվի։ Մի հատ էլ, հա, սուրճ։ Արիանան ո՞նց է։ Մի հարցրու։ Ահավոր վատ վիճակում ա, դեպրեսիայի մեջ ա։ Շատ ծանր ա տանում իրա դպրոցից դուրս գալը։ Այնց վիճակում ա, որ էլ ապրելն էլ չի գալիս։ Թորացա ես։ Դու գիտես, Սոնա ջան, ես Արիանային շատ եմ սիրում։ Գիտեմ։ Գիտեմ, Լիդիա ջան։ Սոնա, մտածում եմ, իսկ հնարավոր է դեպրեսիայի պատճառը մենակ դպրոցից դուրս գալը չի։ Չէ, բայց ուրիշ էլ ինչ բան պիտի լինի։ Ես Արիանային հարցնում եմ, ինքը ասում ա, որ պատճառը միայն դա է։ Սոնա ջան, այն ինչ որ ես քեզ ասելու եմ, դա շատ փակ ու գաղտնի ինֆորմացիա է։ Արիանան Արևշատյանի աղջկան մեքենայի տակ ա գցել։ Այսինքն, ո՞նց։ Իմ Արիանան։ Հա, Սոնա ջան, քո Արիանան, ոստիկանությունում արդեն տեղյակ են։ Ու հնարավոր է, որ քրեական գործ հարուցեն, Արևշատյանն էլ գիտի։